Canadian jump at the way. Երևան Ստեփանակերտի ճանապարհի աչափողնան հատվածում գտնվող գազալցակայանում ուժգին պայթյուն է տեղ ունեցել հրդեհի բռնկումով։ Արդեն 30 րոպեից ավել է մեծ թվով հրշեջ փրկարարներ պայքարում են կրակի տարածման դեմ։ Վնասվել են մի քանի ավտոմեքենաներ, օպերատիվ են գործում նաև շտաբոգության բժիշկները, ովքեր մի քանի քաղաքացիների տեղում գուժակցություն են ցուցաբերել, մի քանիսին էլ տեղափոխեցին հիվանդանոցներ։ Այս պահին տեսնում եք, թե ինչպես են փրկարարները վտանգելով իրենց կյանքը պայքարում կրակի տարածման դեմ։ Նաև ֆրկարար ծառայության տնօրեն Սիսուլյանը, տնօրենի տեղակալներ Կարապետյանն ու Սարգսյանը, ոնց է պայթել է։ Չսում տուր, Սարո, չսում տուր, չսում տուր, չսում Come on!
Գերեմ չես դեմ միջես կոմ մի բարկանացի։
खासे Ալո Ու ես դեռ մեծ մի ժամանակ կարում եմ մենա մեջ չեմ մտել Էսա զանգեմ, էսա զանգեմ քեզ Հա, հա, ստեղ եմ Եկանի կադրը բռնեմ, է, կարևոր կադրը բռնեմ Բայց
Հեղպե։ Մոտի կանալ չի լինում է։ Հեշ պրիկալարնու հրշեջը։
ես ասում եք տարի։ Այմար սել էդ քշի։ Դեմ։ Ինքը վախում ամ, ոտի կանակ իրի ես էլ եմ վախում։ Բաք պտի կադր անեմ, ոնց են տղերքը տանջվում։ Այն քաղաքապետարանի ավտոները են սաղ բերել են։ Ağabey, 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 ağ
ժողովուրդ էլի առաջ Տղեք, վերևը տվեք, թող մտնեն արդյունի ձորը։ Գորակրակի ճապավենի ոչնոք առաջ միասնո։ Գորակրակի ճապավենի ոչնոք առաջ միասնո։ Գորակրակի ճապավենի ոչնոք առաջ միասնո։ Բայքոնի բտանք կա ոչնոք առաջ միասնո։ Չէ, չէ, Ողջույն, ողջույն։ Ուկանի մեր էր տանջվելով, այ։ Thank you.
չհասկանաս ակնում։ Հե՞։ Երևանն էլ եկել էլի։ Հա, 5-6 քարքախումբ եկել։ Հետո նոր գնաց, հետո։ Thank you.
Մարմինը դատավորն է։ Երկու անգամ տեսչական մարմինը որոշումա կայացրել, որ թերություններ կան։ Դատավորը բեկանը չեղյալ է հայտարարել։ Այդ ես ոնց եմ պրկարար տանջվում։ Լավ տանջված։ Լավ տանջված։ Որտե՞ղ ես կամ դու քո հետ։ Ինչի՞ եկել ես տանջված, ո՞վ։ Հրշե ջինման կյանքդ վտանգում ես։ Սալապակասները գան տենան ես գործը, ով եմ ասկ պնովում ա։
Տեսա որ ասում է թաքսիված կլինի։ Էլի կպապ։ Bye!